Եվս մեկ միջնորդություն Ավետիք Չալաբյանի խափանման միջոցի համար, Ավետիք Չալաբյանի փաստաբանական խումբը վստահ է, կալանքը չփոխելու որոշումը քաղաքական է։ Չալաբյանին փորձում են որքան հնարավոր է երկար պահել անազատության մեջ, հատկապես որ հուլիսի 1-ից կգործի նոր քրեական օրենսգիրքը, որում Ավետիք Չալաբյանին մեղսագրվող արարքը հավաքներին մասնակցելու համար նյութապես շահագրգռելը ապա քրեականացվում է, այսինքն այլևս հանցագործություն չէ։ Եթե մենք գիտենք, որ հուլիսի 1-ից քրեական հետապնդումը դադարելու իրավունքի ուժով, ապա քննության ինչ արդյունավետության մասին է խոսքը։ Այդ քննությունը չի հասնելու իր դրամաբանական ավարտին։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը այդպիսի նպատակ չի հետապնդում նյութապես շահագրգռելը արգելելու հավաքների մասնակցելու համար։ Փոխարենը, ուրեմն, հետապնդումը հարկադրելը, ստիպելը արգելելու նպատակ։ Ավետիք Չալաբյանը կալանավորվել է համացանցում հայտնված ձայնագրությունից հետո, որտեղ լսվում է կծկտուր խոսակցություն, թե ինչպես են ուսանողները պատրաստվում մասնակցել ընդդիմության հանրահավաքներին։ Ըստ մեղադրանքի Չալաբյանը նյութապես շահագրգռել է նրանց։ Ոստիկանները չներկայացրեցին որևէ իրավական հիմք։ Վերջին միջնորդությամբ նախկին փոխվարչապետ Վաչե Գաբրիելյանը Արար հիմնադրամն ու 5 падգամավորներն իրենց երաշխավորությունն էին հայտնել Չալաբյանի կալանքը փոխելու համար։ Մինչև падգամավորների երաշխավորությունը 80-ից ավելի մտավորականներ, քաղաքական, հասարակական գործիչներ էին հայտարարություն արել նույն պահանջով։ Արար հիմնադրամի գործադիր տնօրենը Ավետիք Չալաբյանի նկատմամբ բարձր վստահությունն ու մեծ հեղինակությունը մեկնաբանում է մասնագիտական ու անձնական գործունեությամբ։ Ավետիք Չալաբյանը իր կարիերայի զգալի մասը անցկացրել է միջազգային McKinsey ընկերությունում խորհրդատվական և եղել է ավագ տնօրեն, որ ամենաբարձր պաշտոնն է այնտեղ։ Մասնավորապես ինչ գործունեություն է իրականացրել։ Տրամադրել է խորհրդատվություն ԱՊՀ երկրների, եվրոպական երկրների կառավարություններին, խոշորագույն կորպորացիաներին, մենեջմենթի կառավարման և այլ ուղղություններով, ինչը իր հերթին հանգեցրել է մեծ հեղինակություն, վստահություն։ Ու այս պայմաններում իհարկե բնականաբար նաև Հայաստանում շատ մեծ ծրագրեր է իրականացվել։ Հաշվի առնելով, որ ներպետական իրավունքի պաշտպանության բոլոր մեխանիզմներն արդյունք չեն տալիս, Ավետիք Չալաբյանի փաստաբանական խումբը նախապատրաստում է նյութեր մարդու իրավունքների եվրոպական դատարան ներկայացնելու համար։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։